Շարունակում ենք առաջինի եթերը հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել քրեական արդարադատության փորձագետ Արշակ Գասպարյանը։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Առաջի հարցը, դե բոլորս գիտենք, բավականին ցավալի իրողությունների ենք բախվել հերթական անգամ, հենց տարեսկզբին։ Հարցը հետևյալն է. ինչպես անել, մենք կարող ենք անել այնպես, որպեսզի հայը հային Հայաստանի Հանրապետության զինված ուժերում այլևս չսպանի, կամ սպանի գոնե շատ քիչ։ Հարցը շատ ցինիկ է հնչում, ներողություն եմ խնդրում, բայց այս իրավիճակում այլ կերպ ձևակերպել մեր խնդիրները բանակում, կարծես թե այլևս հնարավոր չէ։ Խնդրեմ։ Նախ բարև ձեզ, եթե հասկացամ, իպոկրպասա տեխնիկական դիրքը վերաբերում է վերջին ուղին դիվանագիտության ընթացքում մատուցների համաստանը։ Այո։ Ես ձեզ շատ լսում եմ, խնդրեմ։ Հիմա ձեր ձայնը շատ ավելի լավ է, գնալիք։ Ես ճիշտ հասկացա, որ հարցը վերաբերում էր զինվորական ծառայություններին։ Այո, հա, շատ լավ։ Նախ սրա մասին հետի մազմատիվ անգամներ ներկայացնում եմ, որ մենք նորից կարծես թե գալիս ենք հետևից, այն իմաստով, որ սկզբում ուզում ենք ռեակցիա տալ այն ամենին, ինչը կատարվում է, փոխանակենա, թե ինչպես կարող ենք կանխարգել այդ դեպքերը։ Եվ կանխարգելման իմաստով մենք պիտի սկսենք ընդհանրապես զինվորական ծառայության անցնելու հոգեբանական պատրաստականություն ձևավորելուց, որը սկսվում է դպրոցից նախաձեռնողության տարիքից, և ընդհանրապես նախիկ հասկանալ, ինչ է զինվորական ծառայությունը, և տեսնել և պատրաստել առասարակ հոգեբանական պատրաստականությունը, և այնուհետև հոգեբանական պատրաստությունը ծառայել զինված ուժերում, և հաջորդ փուլը արդեն պետք է լինի զինված ուժերում, այսինքն զորամասերում, որտեղ անձնացնում է զինվորական ծառայության, այդ թվում թե շարքային, թե սպայական, հատկապես պայմանագրային զինվորական ծառայության, իսկ դուք գիտեք, որ առնվազն մեկ բոլորս ներկայանում են որ զանգված են լրատվության միջոցներից, որ Հայաստանի Հանրապետությունը մեզ ճանկեր է գործադրում այն ուղղությամբ, որ անցնենք հիմնականում պրոֆեսիոնալ բանակային, պայմանագրային զինված ծառայությունը, և ցավալի է, որ զոհերից մեկը կարծես թե առնվազն պայմանագրային զինված ծառայող էր, այս մեկը, որ իր կամքով մյուսը ևս ամենայն դեպս առնվազն պայմանագրային զինծառայողը նշանակում է, որ մարդը իր կամքով մտել է զինված ուժեր և իր ծառայությունը ասում հատկապես մարդական դիրք։ Սա շատ կարևոր բան է, որի մասին հիմա ուզում եմ ասել, դա մարդական հետապահություն իրականացնելու և մարդական դիրքում ծառայություն իրականացնելու հոգեբանական պատրաստականությունն է, անհատի մակարդակով։ Ես հիմա ինչ-որ խոսում եմ անհատի մակարդակով, ինչպես կարող ենք կանխարգելել ինքնասպանությունները կամ բռնություն գործադրելու միջոցով հարցերի լուծման ձև, որովհետև ինչու եմ ուզում ասել կենտրոնանալ մահատի վրա, որովհետև մյուս կողմից մենք ունենք նաև համակարգային խնդիր, այն է, ովքեր են զորակոչված բանակում, ինչպես ենք կարողանում այսպես կոչված, ես դրան շատ չեմ սիրում այդպես անվանել, բայց հաճախ անվանում ենք այս ցեղային մակարդակում քրեական ենթամշակութային, այսպես ասած, խոհանոց ձևավորել այդտեղ, և կարևորագույն առանձնահատկությունը ևս մարդկանց հոգեբանական պատրաստականությունը գնահատելն է և այդ ուղղությամբ աշխատանքը իրականացնել։ Իսկ սա հոգեբան մասնագետների ահռելի քանակի մասին է խոսքը, որ պետք է ներգրավված լինեն մինչ զորակոչվելը, զորակոչվելուց հետո և հատկապես առանձին բլոկ մարդական հետապահություն իրականացնելու համար, որը հատուկ կրիտերիաներ ունի, ինչպիսին է ստրեսակայունությունը, ենթադրենք, ինչպես է չափում մարդու ստրեսակայունությունը, որովհետև հասկանալի է, որ մարդական հերթապահությունը ընդհանրապես գիշերային ժամերին հատկապես հերթապահությունները, բայց մարդականը մասնավորաբար ունեն հատուկ պայմաններ, և այդ հատուկ պայմաններին մարդը անձնապես իր անձնային առանձնահատկություններով և հոգեբանական որակներով պետք է պատրաստ լինի դիմակայել։ Դա կլինի զորքը, որ իրեն հանձնված է ուրեմն ղեկավարելու, դա կլինի կլիմայական պայմանները և վերջապես թշնամու դեմ կանգնելը։ Սրանք բաներ են, որոնք պայմանավորում են այսպես ասած մարդական հետապահությունը և որի համար հստակ չափորոշիչներով գնահատում է պետք իրականացնել, այնուհետ աշխատել հոգեբանական պատրաստականություն ձևավորելու ուղղությամբ, որից հետո արդեն հոգեբանական պատրաստվածության ուղղությամբ։
որ մարդը պատրաստ լինի գումարած նրան իհարկե ֆիզիկական եւ մարդական պատրաստության դասընթացները։ Իսկ համակարգային իմաստով իհարկե նույնպես պետք է կանոնախազորակոչային կարիքից մարդկանց պատրաստելու որոշակի իմաստով հարկադրաբար, այսպես ասած, որովհետեւ պարտադիր ժամկետային զինծառայությունը մեր դերերս զինվորական ծառայության հիմնատեսակը շարքային կազմի համար շատ կարևոր է Վազգես Ակսյանի անվան ակադեմիան ավարտողների մասին խոսելը, թե ինչպիսի սպայական կազմ ենք մենք, այսպես ասած, թողարկում, հա, ինչպիսի սպայական կազմ է վերադառնում կամ անցնում ծառայության զորամասերում տարբեր ստորաբաժանումներ։ Միտը եւ ղեկավար դառնալը սովորեցնում են, այդպես չեն ծնվում։ Եվ ինչպես ենք մենք սովորեցնում հրաման տալ, ինչպես ենք սովորեցնում հրամանին հետևել, ինչպես ենք սովորեցնում զորքի հետ աշխատել, սա կարևորագույն բան է, որ պետք է մարդը սովորի սպա դառնալուց անմիջապես։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ նույն Վազգեն Սարգսյանում մեղմ ասած սաները, որոնք որ հայտնվում են արտիկերում, նրանք առնվազն հոգեբանությունից շատ հեռու են։ Արդյոք մենք այստեղ խնդիր չունենք, հենց սպայական անձնակազմը այդ խնդիրների գիտակցումը խորը չունի։ Սա անձնական շփման, անձնական շփման հիմքում, հա, արդյունքում կարծիք է։ Հա, ենթադրում եմ, որ այդպես, որովհետև շատ այդպես վերլուծական նյութ կարծես թե չկա, որից կարող ենք անել այս կամ այն եզրակացություն, այդ թվում ձեր դիտարկումը, որը միգուցե նաև ճշմարտություն է, բայց միգուցե ոչ այնքան։ Ես գիտեմ, որ 10 տարի եւ ավել առաջ ես եւս ներդրված եմ եղել մի փոքրիկ հետազոտությունում եւ այսպես ասած պիլոտային մի փոքր այսպես ծրագրում, որտեղ փորձում էինք հոգեբանական ընդդրություն իրականացնել Վազգեն Սարգսյանի ընդհուպով ազգակազմի շրջանում, այսինքն մարդիկ, ովքեր դիտարկում էին սպա, եւ արդյունքները ոչ այնքան գոհացուցիչ էին, այն իմաստով, որ շատ շատերը հոգեբանական ուղղակի պատրաստակամության մասով էին գտնվում, եւ կար այսպես ասած մոտեցում, եւ կարծում եմ այդ մոտեցումը միգուցե դեռևս այսօր պահպանվում է, չգիտեմ ամեն դեպքում հետազոտության կարիք այս մասով եւս, բայց շատ կարևոր է տեսնել պետության մոտեցումը, թե ինչպես է ընտրվում այն անձը, որը սովորելու է Վազգեն Սարգսյանի հրամանատարական հաստատում, որպեսզի ինքը դառնա կրծեր կամ բարձրագույն հրամանատարական կազմի անդամ եւ հրամանատար։ Եվ կարծում եմ, որ այդ ընտրությունը, կադրերի հոգեբանական ընտրությունը, մարդը որ կարողանում է շատ լավ ազդել, քննարկել եւ շատ լավ ֆիզիկական ու մարդական պատրաստությունը շատ կարեւոր է, բայց եթե չասեմ ավելի կարևոր, ապա ոչ պակաս կարևոր է այն հոգեբանական առանձնահատկությունը, մտածողությունը, հույզերը, որոնք չափելի են, որոնք շատ ուսումնասիրվող են, չափվող են, գնահատվող են, եզրակացվող են, սրանք բան չեն, շատ, այսպես ասած, հուզական մակարդակի ենթադրություններ չեն, սրանք կոնկրետ գիտության, իդիպես այս դեպքում պիտի խոսենք հոգեբանության մասին, հոգեբանության գիտության շրջանակներում դեռ շատ չափվող անձնային որակ է։ Այլ բան է, որ հոգեբանների հետ զրույցով, հոգեբանների հետ խորհրդակցելով պետությունը պիտի որդեգրի և սահմանի այն բոլոր ենթադրենք, այդպես անվանենք աշխատանքի նկարագի, հա, կամ պաշտոնի անձնագիր կոչվածը, որտեղ պետք է հստակ երևա, թե անձնային ինչպիսի որակներ են անհրաժեշտ այս կամ այն ստորաբաժանման հրամանատար դառնալու ցանկություն ունեցող մարդու։ Եվ այստեղ պետք է լինի այս հոգեբանական ընտրությունը, որի արդյունքում մարդը հասկանա ինքը ուր է գնում։ Ես ինչ-որ դեպքերում շատ եմ այնպես անձնական դիտարկումների արդյունքում կարող եմ դիտարկել, որ շատ դեպքերում մարդը չի պատկերացնում ինչ է հրամանը և չի պատկերացնում ինչպես ղեկավարել անձնակազմ։ Ի վերջո անձնակազմ ղեկավարել այն է մարդական իշխում, այն է մարդական պայմանների համար զինվորական անձնակազմ։ Սա մեր ասած հեշտ գործ չի, և եկել ասում, միգուցե ինչ-որ մարդիկ ունեն, ուրեմն, նախադրամատրվածություններ գալիս ամենալավ իմաստով ինչ-որ որակների, բայց ղեկավարը ինձնեն չի, այդպես սովորում են, և այնպես ինչպես սովորում են կրակել, այդպես պետք է սովորեն հրաման արձակել է։ Օրինակ, բոլորը անցեք աչ, սա հրաման է թե ոչ, խիստ դեմ ընդունել և գոռալ ինչ-որ մեկին, ստեր քեզ ասում են ձախ գնա, կամ չգիտեմ, ինչ-որ այսպիսի կենցաղային բան, արդյոք սա հրաման է, և արդյոք սա կարող է ընկալվել որպես հրաման։
սա սովորում եւ ամենակարևորը նաեւ ինչպես է հետեւողական լինում քո հանձնարարությունը կառավարմանը կատարվելուն որը եթե ասենք օրինակ բիզնեսում կամ պետական ակնծառայության այլ ոլորտներում միգուցե շատ շատ այդպես կարևորված չի թե պետք է ասեմ շատ ինչ կարևոր է ապա զինվորական ծառայության մեջ հետեւողականությունը եւ այդ ռեժիմ կոչվածը կանոնակարգվածությունը կյանք արժեցող երևույթ է իսկ կանոնակարգվածությունը երես սովորում են ինչ որ մարդիկ խառնվածքից ելնելով բնավորության առանձնահատկությունից ելնելով առավել տրվում են դրան կամ պակաս են տրվում եւ սա եւս չափելի է եւ կարող է արդյունքում դուրս գալ որ մարդը կամ մտածողության այն ձևը որ ունի երիտասարդը որը ուսում է դառնալ հրամանատար առնվազն առաջիկա 4 տարվա ընթացքում որ պետք է իրեն սովորեսը քիչ է եւ հետեւաբար այս մարդը շատ այսպես արդյունավետ մեկը չի որ կարելի ընդունել բազմաստիճանը եւ այս նախնական կադրերի ընդունումը չափազանց կարեւոր է Հպան Գասպարյան, ըստեղս միանգամից հարց է առաջանում կապված այն բանի հետ, որ մեր զինված ուժերում շատ դեպքերում, ես դա գիտեմ շատ լավ, էլեմենտար սուբորդինացիան չի պահպանվում, հա, բանակում, զինված ուժերի շարքում, եւ շատ հաճախ այդ սուբորդինացիայի հիմնական մեղավորները, որ նա չի պահպանվում, հենց սպայական անձնակազմն է, որը պահում է իրեն զինվորի հետ, շարքային զինվորի հետ, այնպես ինչպես ինչ որ գողական, ինչ որ փողոցային բարքերից ելնելով եւ մոռանում է կանոնադրության մասին, մոռանում է սեփական պարտականությունների մասին, սեփական առավելության մասին, որը նրան տրվում է որպես հրամանատար, չէ՞, դուք ասացիք հրաման կատարել։ Նա մոռանում է այդ մասին, սուբորդինացիան խախտվում է եւ դա բերում է մի իրավիճակի, երբ որ բանակի ավակ լեյտենանտը սպանվում է դիրքում, որքանով ես հասկանում եմ շարքայինի կողմից։ Ինչպես պայքարել այս երևույթի հետ։ Շատ կարևոր հարց եք տալիս, եւ սա իսոչափիան ընդգրկված էր այն ամենի մեջ, ինչ ես փորձեցի բավական երկարաշրջան ասել։ Այո։ Եվ սա նորից կարևորելով ասեմ, որ ի վերջո ձեր վերջին հարցը ինչ անել այս երևույթի հետ։ Սա նորից գալիս է ռեակտիվ իրավիճակի եւ ես կարծում եմ լավագույնը չի դա լավ կյանքից չի դա լավ կյանքից չի հա չէ հասկան փորձում հասկանալ ու մտածում հասկանում ինչի մասին է խոսքը բայց այստեղ նորից պիտի գամ նրան ինչպես անենք որ հնարավորինս կանխարգելվի նման դեպքերը եւ դա դառնա համակարգ երբ որ ես խոսում եմ կանխարգելումից շատ հաճախ տպավորություն եմ ստանում նաեւ ինձ ասած ին խոսքի վերաբերյալ այսպես ասած արձագանքներից ես տպավորություն եմ ստանում որ մի տեսակ անձնավորված է ընկալվում խոսքից ուզում եմ ասել որ երբ ես խոսում եմ կանխարգելում ընդհանրապես անձնավորության կանխարգելումից սրանք ստրատեգիաներ են որոնք որևէ առնչություն չունեն մարդու հետ որը իրականացնում է ստրատեգիա ոչ թե որևէ առնչություն չունի այլ ստրատեգիան լավն է եթե նա կախված չի Կիրակոսյան Կիրակոսից Պողոսյան Պողոսից ստրատեգիան վերաբերվում է ինչպես միջավայրի հետ աշխատել ինչպես աշխատել մարդկանց հետ, ովքեր շատ ավելի նախատրամադրված են համեմատության իմաստով բռնությամբ հարցեր լուծելու գործելաոճին, որը երբ բացահայտող երևույթ է, եւ ինչպես վարվել մարդկանց հետ, ովքեր արդեն իսկ այդպիսի բան արել են, միգուցե ազատազրկման վայրում եղել են, թե ոչ, բայց կան փաստեր, որ այս մարդիկ սիրում են այդ այդպես ասած ձեր բակային մշակույթով հարցեր լուծել։ Եվ այս սուբորդինացիա ասածը շատ պարզ երևույթ է։ Ես հրամայում եմ, դու կատարում ես։ Իմ հրաման տալու ուրեմն իրողությունը կամ փաստը տրված է ուսադիրներով։ Բայց ինչպես եմ ես դա անում, շատ կախված է նրանից, թե ես ինչպես դիտեմ հրաման տալու ձևը եւ հետեւողական լինելու ձևը, ինչ որ ասացի, որ պետք է սովորեմ։ Ինչու են շատ հաճախ, որ ասենք դուք շատ լավ գիտեք, ես համաձայնում եմ դրա հետ, որ դուք շատ լավ գիտեք, որ հրամանատարները շատ հաճախ այդպես են ինչ որ իմաստով նաև դիտիս են ձեր քարտիկը բայց այստեղ եկեք դիտի գամ դրա թե ինչ է սովորել ինչու են հրամանատարները շատ հաճախ զինվորների հետ առավել այսպես բակային կամ կենցաղային լեզվով խոսում որ դա իրենց ավելի հեշտ է դրվում որովհետև առնվազն իրենք կարծում են որ գրագետ խոսելը կամ հրամանը գրագետ տալը բացասական է Եվ այս ուղղի դեր մարդ ուղղակի պիտի չթողել ազգես արծանը չեմ ասում չավարտես։ Եվ դրա համար եմ ասում, որ մենք արդեն երբ խոսում ենք մարդը կապիտան հետևապես 2-4-7 տարի արդեն ծառայել է զինվաճուժերում,
այդ 7 տարին չի սովորեցել նրան զինվորականություն, չի սովորեցել նրան ղեկավարել, սա կարևոր բառ է, եւ այնպես ինչպես նույն բիզնեսում կամ ինչ-որ դերասանակի ղեկավարը կարող է դնել զինվորների ընդհանրապես մարդկանց խումբ ղեկավարելը չափազանց բարդ բան է, ատոմակայանը շատ ավելի հեշտ է ղեկավարելու, քան 15 հոգի, 18 տարեկան տղաների կամ 30. Մարդ ղեկավարելը հեշտ բան չի, եւ շատ կարեւոր է որ հասկանաս ով է դիմացինը, ում ես ղեկավարում, ինչու համար ես ղեկավարում, ինչպես ես նպատակը հասցնում յուրաքանչյուր այդ 15 հոգու փոքրիկ ջոկին կամ մի քիչ ավելի մեծ աշխին. Եվ սա եւս մի անգամ կտրվեմ, որ պետք է սովորել այն ժամանակ, երբ տրված էր սովորելու ժամանակատվածը, իհարկե կարելի է նաև անելով սովորել, իհարկե չեմ ուզում կողքնել նաև այսպես ասած վարպետաց մոտեցումը, որ շատ ավելի փորձառու մասնագետներ, սպաներ քեզ կարող են հուշել շատ ավելի ինչ-որ հստակ տակտիկական եղանակներ, բայց սրանք ընթացիկ բաներ են, որոնք կարող են լինել, կարող են ոչ, բայց ղեկավարել զորք, ղեկավարել փոքրիկ միավոր, մարդկանց խումբ, սա հեշտ բան չի, եւ սա պետք է սովորել, այլապես երկը կարող է լինել այսպես շատ կործանալով եւ անդառնալի, այս խորուստները նաեւ գիտելիքի պակաս են, եւ որպես կանոն ենթականները հարկում են մարդկանց, ովքեր գիտելիքը հենեն, ովքեր խելացի են, ովքեր իմաստուն են, եւ ովքեր կարողունակ են, դժվար է հարկել մի ղեկավարի, որը գիտի քեզնից քիչ, որը անում է քեզնից քիչ, որը առաջնորդ չի, այլ հետևում թափվելով դժվար է, եւ դրան արես մեկերը կամ իրենց ուսադիրների վրա արկա աստերի քանակությունը շեշտադրելով ինչ-որ բաներ են անում, որոնք եւս որևէ ավելի չունեն հրամանատարի եւ ղեկավարի հետ, կամ ստիպված այսպես ասած շատ չափերտավոր ասեմ իջնում են զինվորի մակարդակի, որպեսզի դինեն հասկանալի։ Պարոն Գասպարյան, ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել ձեզ ձեր հիմնավորված վերլուծության համար, հուսով եմ համապատասխան մարմիններում ձեր վերլուծությունը կլսեն, շնորհակալություն։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով, քրեական արդարադատության փորձագետ Արշակ Գասպարյանը։